parlak bir selam olsun ya şekerler ben bu işi beter kesaketi kalkıp tanısına sildim kalkıp tanısına dedim doktor bir iş tanısın oraya bir iş tanısın diye ben bunu yaşlandı onun şu an dışarı kanıtladım yoksa azalim ne kabartanım yoksa azalim ne kabartanım Spartak seyyan yanıt men bazmı çeşitli kanlıkla ve başlattım men sahın korkansın kapalı ve vete համակարգ այնպիսին է, որ իհարկե նախարարի քաղաքական պատկանելությունը նշանակություն կարող ունենալ կամ մտածելակերպը նշանակություն կարող ունենալ դեկաներին։ Ռազմավարական առումով, եթե հետևել Հայաստանի քաղաքական բարեկեցություններին, վերջին 15-20 տարիներին քաղաքական պատկանելությունը չի ազդել քաղաքական նպատակների վրա, որովհետև ազգային դպրոց միջազգային ստանդարտներին համապատասխան։ Սա է քաղաքացիական մեր նպատակական համատակը, բարեկեցությունը գալիս է։ Ինչ վերաբերում է նեղացվածության, ապա ինչպես ճիշտ կատարվեցի մի դաշնակցական շրջապատում վերջերս, ասեցի դաշնակցության վերած, դաշնակցության տարած, հետևաբար այստեղ ես միշտ ասել եմ 12 թվականին, երբ մամուլը բուժում էր հրաժարականի փոխանակականը, հետո 14 թվականին, երբ բուժում էր հրաժարականը կառավարության փոխանակությունը, հետո 15-ին, երբ որ նախարարական եվրոպական գագաթաժողովից հետո ասում են, որ Աշոտյանը ասել է, որ Արցախին այլևս անելությունը բուժում էր հրաժարականը, միշտ հոգեբանորեն պատրաստ էր, ոչինչ նշանակում չեմ ցինում աշխատանքը։